Շնորհակալություն, Արգար ջան, փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է Բաշխումը հաստատել ազգային ժողովի ընտրություններում 3 և ավելի տոկոս հավաքած կուսակցությունների և կուսակցությունների դաշինքների համար բյուջեով հատկացված միջոցների 2020 թվականի ցուցանիշի։ Ըստ էության, տրամաբանությունը ամբողջությամբ հիմնված է այսօրվա գործող իրավակարգավորումների վրա, որտեղ մինչև վերջին մանրամասները հաշվարկների ներկայացված են, և այդ տրամաբանությամբ ներկայացված է Բաշխումը, խնդրում եմ հավանություն տալ նախագծին։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև տեղեկացնել, որ այս պահին արդեն իսկ ընթանում են լայնաֆորմատ քննարկումներ կուսակցությունների մասին օրենքի վերաբերյալ, և կուսակցությունների մասին օրենքով նաև վերանայվելու է կուսակցությունների ֆինանսավորման կարգը, և կարծում եմ պարլամենտական երկրում քաղաքական ուժերի կուսակցությունների կայացումը կարևորագույն գործոն է հետագա քաղաքական պրոցեսների համար, և ընդհանուր առմամբ այս քննարկումները շատ կարևոր են, որպեսզի լինեն հնարավորինս ներառական, ինչպես նաև կարծում եմ, որ այն ժամանակները անցել են, երբ կուսակցական գործունեությունը որևէ վատ կամ նեգատիվ երևույթների հետ էր կապվում, և կարծում եմ նաև, որ կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններով մենք պետք է հնարավորինս խթանենք, որ երիտասարդները ունենան ցանկություն և շահագրգռվածություն զբաղվել կուսակցական գործունեությամբ, զբաղվել քաղաքական գործունեությամբ, որովհետև ևս մեկ անգամ կրկնեմ, քաղաքական կայունության և մեր պետականության համար շատ կարևոր է, նամանավանդ պարլամենտական այս կարգում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները կայանան, զարգանան և շարունակաբար հենց գործունեությունը ավելի ու ավելի բարձր մակարդակի հասցնեն։ Հարցեր, հարցի վերաբերյալ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ չկա նախագիծն ընդունված է։